Գիտեք ինչ նախկին նախագահի ելույթի մեջ ինչ որ մի արտառոց երևույթ չկար, հա։ Ինքը երկար ժամանակ ասաց ես կխոսեմ, եթե դա իր խոսել, ապա ես իրականում ցավում եմ, որ նման անձնավորություն լինելով հանրապետության երրորդ նախագահ ասելիք չուներ, այսինքն իր ասելիքը հիմնականում հիմնված էր, որ գիտեք ինչ, կներեք, ես մեղավոր եմ, որ իշխանությունը զիջեցի, սխալ մարդկանց եմ զիջել, բովանդակություն դա էր, բայց կներեք դրա այդ ասելիքին չէին սպասում, հա, հարությունը, եթե ինքը ուներ ասելիք, ապա ինքը բովանդակային պետք է ինչ-որ մի բան ներկայացներ, որից ես մի բան հասկանայի։ Ես ինքս անկեղծ եմ ասում, ոչինչ չհասկացա իր ելույթից։ Ինչ վերաբերում է Վանեցյանի հայտարարություններին, ապա եթե արդեն դրա մասին ասվել է բազմաթիվ անգամ, եթե ինքը նման փաստեր ուներ եւ ինքը ինչ-որ ասելիք ուներ, ապա պետք է ինքը պաշտոն զբաղեցնել ժամանակ ասել։ Եթե ես այսօր դժգոհ եմ, հա, որևէ ընթացակարգից, ես այսօր պետք է ասեմ, դա նորմալ ազգային ժողովի պատգամավոր պայմանական ասեմ, հա, տեսնում եմ, որ օրենքները, որոնք ընդունվում են, սխալ են, ես լռում եմ, ձեն չեմ անում, ասում եմ թիմի զգացողությունից ձեն չանեմ, այնուհետև դուրս եմ գալիս, հա, պաշտոնից ասում եմ, գիտեք, այս ինչ էի կարել այս ազգային ժողովում, այս ինչ սխալ օրենքներ եք ընդունել։ Վանեցյանն ասում է ժամանակը կգա, կխոսեմ, անվտանգությանը սպառնալիքներ կան, Սորոսի գրասենյակը այո վտանգ է ներկայացնում։ Գիտեք, ինչ Սորոսի գրասենյակի վտանգ ներկայացնելը ինձ համար անձնապես ծիծաղելի է։ Անկեղծ եմ ասում, ծիծաղելի է, որովհետև Սորոսի գրասենյակը ես գիտեմ գործում է տարիներ շարունակ, բայց չէ իրենց իշխանության ժամանակ, երբ որ իրենք ստանում էին այդ թվով պետական հիմնարկները Սորոսի գրասենյակից ֆոնդեր էին ստանում, ձեն չէին անում։ Անկեղծ եմ ասում, ծիծաղելի է եւ այդ կարող է չտեղեկացված մարդու համար դա ինչ որ մի խնդիր առաջանա, բայց տեղեկացված մարդիկ գիտեն, որ չկա նման բան։ Ինչ է կարծում Վանեցյանը հայտ է ներկայացնում քաղաքականություն մտնելու եւ արդյոք կհաջողի նա ձեզ եւ արդյոք նորմալ է, որ ԱԱԾ նախկին ղեկավարը մտնի քաղաքականություն։ Չէ, նորմալ է, աննորմալության հարցը ինքը թող գնահատի, բայց նորմալ չէ, որ ինքը ԱԱԾ ղեկավար լինելով այդ փաստեր ունենալով ոչինչ չի արել։ Այսինքն ինքը պիտի ինչ որ գործողություն կատարել եւ իմ մոտ տպավորություն է, որ ուղղակի նեղացած տղայի դերն են կբռնել։ Պարոն Բաղդասարյան, Սերժ Սարգսյանը նշեց, որ այս իշխանությունը 1.5 տարվա ընթացքում որևէ փոփոխություն չի իրականացրել արտաքին ու ներքին քաղաքականության մեջ։ Դուք այդ քննադատությունը ընդունում եք, թե ոչ։ Այնինչ որ վարչապետը ներկայացրեց ազգային ժողովի ամբիոնից դա փոփոխություն էր, թե չէ տնտեսական ոլորտում օրինակի համար ես ասեմ, ես ինքս որոշ հիմնարկներ եմ ստուգել, տեսել եմ ինչ էր կատարվում այդ պետական հիմնարկներում, այսինքն սկսած այդ պետական հիմնարկի պահակից միջև ղեկավարությունը թալանի մեջ էին, այսինքն իրենք կոռուպցիոն երևույթների մեջ էին մտել եւ որևէ պետական մարմին վերահսկողություն չուներ։ Այսօր այդ պետական մարմինի նկատմամբ այդ փաստի արդի վարեցված է քրեական գործ եւ այդ պետական մարմինը աշխատում է օրինական ճանապարհով, որի արդյունքում է պետբյուջեում ավելանում են գումարներ։ Պետբյուջեի գումարներն ավելանում, որտեղ չգրանցված աշխատողները սկսում են գրանցել մասնավոր ընկերություններ։ Պետբյուջեի գումարներն ավելանում, որտեղ օլիգարխները, որոնք չեն վճարել ժամանակին հարկեր, սկսում են վճարել։ Դա բան չփոխել կարելի է որակել, թե ոչ։ Ինչ վերաբերում է արտաքին քաղաքականությանը, վարչապետը արտաքին քաղաքականության էական փոփոխություն է իրականացրել։ Այսինքն մենք եթե ժամանակին զգում ենք, որ չգիտեմ, վերջի շարասյունն ենք ռուսական Ռուսաստանի հետ հարաբերության, այսօր ես զգում եմ, որ հավասար հարաբերության, ոչ թե ես դա ասում եմ, որտեղ ո՞նց է արտահայտվում այդ հավասարությունը։ Ո՞նց է արտահայտում այդ հավասարությունը, օրինակ քվեարկությունների միջոցով։ Այսինքն ինչ որ մի միջազգային կազմակերպություն, երբ որ մենք գնում էինք քվեարկության, հիշում եք ոնց էինք քվեարկում նախկինում, հա։ Եվ համեմատեք ոնց ենք հիմա քվեարկում։ Հիշում եք ինչպիսի հարաբերություն ունենք որոշակի հարցերի վերաբերյալ, հա։ Եվ հիմա նայեք ինչպիսի հարաբերություն ենք կոնկրետ վերջի հանդիպումների ժամանակ։ Ձեր ընդդիմախոսները նշում են, որ հայ-ռուսական հարաբերությունները ընդհակառակը բավականին վատ վիճակում են։ Այդ վատը ոնչով է երևում։ Օրինակի համար ես այդքան մեր խորացած չեմ արտաքին հարաբերության մեջ որպես իրավաբան եւ դիտում եմ որպես հասարակ մարդու աչքերով ինչու՞ն է արտահայտում այդ վատները ուզում եմ հասկանամ ինչու՞ն է արտահայտում այդ վատ հարաբերությունները այսինքն ավելի նվազել են հանդիպումները շրջանառությունն է պակասել այսինքն օրինակ Վրաստանի օրինակի դեպքում դուք կարող եք արձանագրել որ Ռուսաստանի Դաշնությունը արգելել է ինչ որ տեղափոխումը հա բնակչության ինքնաթիռով նման երևույթ կա կամ չգիտեմ արգելել է ինչ որ ապրանքներ Վրաստանի ներմուծել Ռուսաստանի հետ ինչով է արտահայտվում այդ օրինակ կարող եք բերել Պարոն Բաղդասարյան, օրինակ նշում են, որ օրինակ այսօր Հայաստանում երկրորդ նախագահ կալանքի տակ է գտնվում, ով նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ընկերն է, այսինքն այս կոնտեքստում անգամ չի կարող հարաբերություններ լավ լինել եւ որոշակի դիրքորոշում կարող է ունենալ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ։ Ձեր բերած օրինակը կապ չունի ձեր բերած նախադասության հետ։ Օրինակի համար վատ կլներ, եթե պայմանականացեմ ինչ որ տնտեսական սանկցիաներ կիրառվեն։ Ձեր ասում եք օրինակը, որ գիտեք ինչ, Ռոբերտ Քոչյանը ընկերն է
Վլադիմիր Պուտինի ինչ կապ ունի դա։ Եվ այսօր ընկերը գտնվում է կալանքի Եվ դրա ընկերը որ գտնվում է դրանից հարաբերությունը վատացել է։ Լավն է մենք քվեարկությամբ է Այսինքն եթե ընդունենք հիմի մեր վարչապետի ինգերոջը Ռուսաստանում կամ այլ պետությունում ձերբակալus պետք է պետությունը մտածի ոչ թե հանցագործություն կատարման համար անձին խափանման միջոց ընտրի կամ չգիտեմ մեղադրանք առաջարկի, այլ մտածի որ իր անգերին դրա համար չկալանով է։ Պարոն Բադասյան, եթե լավ են հարաբերությունները, դա էլ դուք պայմանավորում եք միայն քվեարկություններով, որ հավասար են, տեսեք մենք կարող ենք դեմ քվեարկել։ Չէ, լավ հարաբերությունը պայմանավորում հետևյալում, որ տնտեսական վիճակը չի վատացել։ Մեր քաղաքացու իրավունքները ավելի շատ է պաշտպանվում հիմա, քան նախկինում էր պաշտպանվում։ Չկա այն տպավորությունը, որ մենք ավելի ստորադաս ենք, ոնց որ նախկինում էր երևում։ Նախկինում մենք ինչ էինք անում։ Մենք բոլոր հարցերում Ռուսաստանի Դաշնությունը դոմինանտ էր, այսինքն եթե ինքը մենք խնդիր էինք տեսնում Ռուսաստան-Հայաստան ինչ որ հարաբերությունում, միշտ հաղթում էր Ռուսաստանը։ Այստեղ կոմպրոմիսային լուծման տեսակ ենք ընկնում։ Եվ այն ձեր ասած հանգամանքը որևէ ձև այդ հարաբերության վրա չի ազդել։ Այսինքն մենք փաստերով ենք կարող ներկայացնել, որ չի ազդել։ Այ եթե դուք մեկ փաստ բերեք, որ ասեք, այս հարաբերությունները կամ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելը, որը մեր սուվերեն պետության իրավունքն է, այսինքն եթե մեր սուվերեն պետության դատախազությունը կամ դատարանը կամ քննիչը համարում է, որ տվյալ անձը կատարել է ինչ որ մի արարք իրեն մեղադրանքի առաջադրում կամ իր նկատմամբ խափամիջոց ցենտրում դա չի պայմանավորում այլ պետության քաղաքականության հետ, դա նորմալ է մեզ համար։ Ես նորմալ չի համարի հակառակը։ Պարոն Բաղդասյան, Սերժ Սարգսյանն ասում է, իրեն ավելի ու ավելի շատ են մեղադրում այն բանի համար, որ իշխանությունը զիջել է պոպուլիստներին։ Նման քննադատություն դուք իրենից սպասում եք։ Դրանից ոչ մի բան ամեն ինչ սպասում եմ, բայց այն որ ինքը ներկայացնում չեմ համարում դա քննադատություն։ Քննադատությունը այն է, որի լինի կոնստրուկտիվ դաշտում, այսինքն ինքը ոչ թե ասի, որ այ գիտեք ինչ նոր իշխանությունները վատն է, այլ ինքը ասի, որ նոր իշխանությունը կատարում այս կամ այն սխալը, որը ես չեմ արել։ Սա կլինի քննադատություն։ Իսկ այն որ ինքը ասի վատն է իշխանությունը, դա քննադատություն չի, դա իր կարծիքն է, դեպաբար իր կարծիքը չեմ կարող հանալ։